Region Hink Plus Media Hartaki, Yerkros Toarkuna Yeterum Barefses. I saw Merushadrutian Kentronum, Hastani, Samana Merspina Kawaire, Nuainte Rapro Martiken. Mertesahatsika Sherjele, Hastani, Salman Neri Yerkankov, Hai Tushkakan, Yev Hai Adrbejanakan, Hatfatsnerum. Taken and Kvenakaran Neriterner Nulesel Martkans, of Keshpati, Haman Tanush, Varutunerits, Kangnats, and Ailhantil Neri Araj. 44-օրյա պատերազմը հայրենիքի զգալի մասի եւ մեր հայորդիների կորստի զատ մարտահրավերների առաջ կանգնեցրեց մեր երկիրը։ Պատերազմը փոխեց Հայաստանի սահմանները, դրանք մոտեցան Ադրբեջանին։ Հայաստանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունից Region 5+-ին հայտնել են, սահմանամերձ համայնքների թիվը 81 է։ Հակառակորդը 44-օրյա պատերազմից հետո էլ շարունակեց առաջխաղացումը ներխուժելով Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք։ Սահմանամերձ հատվածում ապրող բնակիչը մնացմ են մենակ, թշնամուտ են։ Անվտանգության մարտահրավերներին դեռ առաջիկա թողարկումներում մենք կանդրադառնանք։ Հասկանանք, ինչ դժվարությունների առաջ են կանգնած սահմանամերձ հատվածում ապրողները։ Օրինակ Սյունիքի մարզում այսօր վտանգված է անգամ Սյունեցու ապրուստի միջոցը։ Պատերազմից հետո սահմանների փոփոխության արդյունքում արոտավայրերի զգալի մասն այժմ գտնվում է Թշնամու տարածքում։ Բացի արոտավայրերի կորստից, անասունները հաճախակի են անցնում հակառակորդի տարածք, որոնք երբեմն հնարավոր չի լինում հետ վերադարձնելը։ Սկսենք Հայաստանի հարավից, իրականում ինչ է կատարվում Սյունիքում։ Գորիսի մամուլի ակումբի մեր գործընկերները եղել են Արավուս և Տեղ բնակավայրերում։ Ստեղ 300 մետր, 400 մետր, 500, 600, 650, 700. Տեղ համայնքի Արավուս բնակավայրը մինչ պատերազմ ուներ մոտ 860 խոշոր եղջերավոր անասուն։ Բնակիչներն այժմ ասում են, որ դրանց մեծ մասը ստիպված են եղել վաճառել, քանի որ արոտավայրեր այլևս չունեն։ Խնդիրն ավելի կսրվի գարնանը, անասունների մսուրային շրջանից հետո։ Այս գյուղում, եթե դժմա մի լավ մարդ է եկան, քաչենք ոչխարը պիրա, գառը պիրա, մորթա։ Հիմա այս ամբողջ գյուղում մի գառ չկա, որ մորթենք։ Հիմա այս մայիս ամսում պիտի գոմից հանենք։ Գոմից պիտի այդ անասունները հանենք։ Գոմից պիտի հանենք, պիտենք այստեղ կանգնեցնենք։ Տեղ չկա տանելու։ Անասունը չգիտի, որ սա Ադրբեջանի տարածքա, արածելով մոտենում է իրանց, միանգամից հավաքում են։ Բացի արոտավայրերի կորուստը, անասունները հաճախակի անցնում են հակառակորդի տարածք։ Իծ ու խոշորս տարել է իմ Նասարի բեկինը, հետ են բերել, հինգը չեն տվել։ 35 հատ ապրանք հասել։ Մի 8 կով են պահար, որ իմ տունս պահեն։ Մի 20-ը ծախալ եմ, բարդքով տուար ոչ փող են տան, ոչ ինչ։ Որոշ դեպքերում հաջողվում է վերադարձնել, երբեմն ոչ։ Խնդրի լուծման համար դեռևս մեխանիզմներ չեն մշակվել։ Սահմանը անցնում են անուշադրության պատճառով առաջինը, երկրորդը, որ կա ասում նման տարածքներ կա, որ ուղեցույց չկա ժողովրդի համար, որ այսինքն դրված է քարերա, դրված փոսերա քանված, բայց հիմնականում փշալարման չկա, որը լոծող հարցերա, որը ժամանակի ընթացքում կլուծվի։ Ստեղծված իրավիճակում Գորիս համայնքի շուրնուղ բնակավայրի որոշ տարածքներում կիրառվում է ժամանակակից համակարգերի էլեկտրական հովիվների ներդրման ծրագիր։ Տեղադրվել են էլեկտրական ցանկապատեր, որոնք աշխատում են բարձր լարմամբ, սակայն հոսանքի ցածր ուժով։ Դրա արդյունքում կենդանիները ֆիզիկապես չեն տուժում, այլ տհաճություն զգալով այլևս չեն մոտենում ցանկապատված տարածքներին։ Գորիս համայնքի ղեկավարի օգնական Կարո Քոչարյանի խոսքով այն առանձնապես արդյունավետ չէ։ Էլեկտրական հովիվների ներկապային շուրնուղ գյուղում ունեք տեղադրած, բայց իրան չարդարացրեց։ Հենց հիմնական առաջի գողությունները սկսվեց նեղից։ Անասունները անցան սահմանը ու կորան։ Կարգելիչ միջոցը միայն այն կլինի, որ սահմանից հեռու արոտավայրը լինի։ Բայց լրիվ հակառակ է, մեր բոլոր արոտավայրերը սահմանը մեր դե սահմանի մոտիկ է։ Տեղ համայնքի ղեկավարի տեղակալ Արամ Միրզոյանը կարծում է, որ արոտավայրերի մեծ մասի կորուստից հետո մարդիկ ստիպված են վերանայել գյուղատնտեսության զարգացման ուղղությունները։ 30 տարիներ մշտապես զբաղվածության հիմքը եղել է, օրինակ, տեղ գյուղացիների համար ոչխարաբուծություն, տավարաբուծություն։ Քանի որ այս պարագայում արդեն ունենք արոտավայրերի գերխնդիր, համայնքը առաջարկում է այլ ծրագրեր։ Գոյություն ունի պետական կողմից սուբսիդավորող ծրագրեր, որոնք խրախուսում են, օրինակ, բանջարաբոստանային տնտեսությունները, ջերմոցային այգիները, խելացի անասնագոմերը, մեղվաբուծությունը։ Խնդրի լուծման համար մարդիկ ակնկալում են իշխանությունների օպերատիվ միջամտությունը։ Հեղինե Մինասյան, Նորայր Դանիելյան, Region 5+.
Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը փետրվարի 4-ին ներկայացրեց ապացույցների վրա հիմնված արտահերտ նոր զեկույց հետպատերազմական շրջանում հայատյացության, ադրբեջանական քաղաքականության նոր զարգացումների վտանգների վերաբերյալ։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը վերստին բարձրաձայնեց շփման կիցն անցնում է անգամ Հայաստանի Հանրապետության բնակավայրերի միջով, ավելին կան դեպքեր, երբ մարդկանց հողամասերի և տների միջով է անցնում։ Անդրադառնալով շփման կծից զորքերի հայլային հետ քաշմանը վերաբերող հայկական կողմի առաջարկին, Թաթոյանը հարցերը առաջ քաշել. Ինչպես է մարդկանց անվտանգությունն ապահովելու, ինչ միջազգային մոնիտորինգ է լինելու, ադրբեջանական զորքերի տեղակայումները որտեղ են լինելու։ Սա հիմնարար նշանակություն ունի, որտեվ եթե անգամ նրանք գան եւ մենք չենք վիճարկում, որ դա ադրբեջանական, այսպես ասած, տարածք է, տարածք չէ, նշանակում է նրանք գալու են տեղակայվեն այդ բոլոր վայրերով, որոնք մեր քաղաքացիներին են պատկանում իրենց իրավունքներով հանդերձ։ Այսինքն մենք մեր քաղաքացիները էլի մնալու են իրենց լեգիտիմ փաստաթղթերով պատկանող իրավունքներից զրկված։ Դրա համար խոսքը պետք է առաջնային հիմքը դնել հենց մարդու իրավունքների վրա, սեփականության իրավունքի օգտագործում, որը այդ ու բոլոր հողատարածքներն են, այթող իրենք այդտեղից հեռանան, մեր քաղաքացիների համար անվտանգ տարածք, որովհետև դուք տեսնում եք, չէ՞, որ մեր քաղաքացիները անգամ երբ տանում են կենթայիներ են արածեցնում, դե հիմա կենթայիներ են, չի ասեն քաղաքացիական բնակիչ, այդ ոնց վերահսկի, որ օրինակ 350-400 կենթայիներից մեկ ամեն մեկը 1 մետր էսկոմենկոմ չգնա։ Դուք դες բան պատկերացնում եք։ Բա պետքա, չէ՞, դա մարդկանց համար հատուկ գոտի է պետք, որ մարդիկ անվտանգ կերպով իրականացնեն, զբաղվեն գյուղատնտեսությամբ, չգիտեմ, հողագործություն, անասնապահություն, եւ հետո այդ միջազգային մոնիտորինգը թող գա, այո, կգա, բայց երբ մեր քաղաքացիների իրավունքները երաշխավորող անվտանգ տարածք լինի, որտեղ էլի եթե նրանք եկան, լինի նույն վայրերում են տեղակայվելու, եւ նորից էլի նախ պատճառները չհրապարակեն, որ քաղաքական չլինի, ինձ համար ի սկզբանե ակնհայտ էր, որ ադրբեջանական իշխանությունները այս հայերային հետքաշումը չեն ընդունելու, որտեղ դե հենա եթե չեն ընդունելու, էլա բերեք մեր քաղաքացիների իրավունքներով գնանք առաջ։ Պետական սահմանի մասին օրենքի համաձայն սահմանային գոտին այն տարածքն է, որը Հայաստանի պետական սահմանագծից ծավալվում է դեպի Հանրապետության տարածքի խորքը մինչև 5 կիլոմետր լայնությամբ։ Մեկ տարի առաջ Հայաստանի կառավարությունը փոփոխություն կատարեց սահմանամերձ գյուղերի ցանկում։ Այս կերպ կառավարությունը հնարավորություն տվեց այդ գյուղերի բնակիչներին օգտվելու սոցիալական որոշ արտոնություններից։ Սահմանամերձ գյուղում ապրելը պիտի լինի առավելություն, հայտարարեցին իշխանությունները։ Արդյոք իսկապես դա այդպես է։ Ամեկ Պլյուսի մեր գործընկերները եղել են Սյունիքի մարզի Խոզնավար համայնքում, զրուցել են նաև քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ, եւ այսպես գնահատական մեկ տարի անց։ Խոտի հարցա, դաշ չունեք, քնե պոստոյին մեր պոստնա թուրքին է մեր մոտիկ, մնացելա տարածք թուրքերի, շատ դժվար է սահմանամերձիկ։ Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզի 39 գյուղեր 2020 թվականի պատերազմական գործողությունների հետևանքով դարձան սահմանամերձ։ Ներկայումս այսպիսի կարգավիճակ ունի Հայաստանի Հանրապետության 23 համայնքի 81 բնակավայր։ Մեր ռազմավարությունն այն է, որ անվտանգային առումով սահմանամերձ գյուղ լինելը ինքը զարգացման խոչընդոտ չնշանակի, այլ ընդհակառակը դա դառնա ոչ թե թերություն, այլ լինի առավելություն։ Կառավարության նիստում վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից անցել է 1 տարի, ընդ որում դրան հաջորդել են մայիսի 12-ի եւ նոյեմբերի 16-ի դեպքերը, երբ ադրբեջանցիները ներխուժեցին Հայաստանի սուվերեն տարածք։ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Թագուի Թոմասյանը բարբերաբար այցելում է սահմանամերձ համայնքներ, ասում է, անվտանգության խնդիրներին զուգահեռ բնակիչների սոցիալական վիճակն է ծանրացել։ Մարդիկ դե չունեն աշխատատեղեր, զբաղմունք հիմնական, իրենց արոտավայրերը մնացել են ադրբեջանցիներին եւ անասնապահությունը դարձել է ոչ գրավիչ եւ վաղուց անասնապահությունը հրաժեշտ են տվել։ 2021 թվականին Հայաստանի Հանրապետության պետական բյուջեով որպես աջակցություն սահմանամերձ համայնքներին հատկացվել է ավելի քան 1 միլիարդ 155 միլիոն դրամ։ Գումարի զգալի մասը ուղղվել է անշարժ գույքի արկի ամբողջովին, էլեկտրաէներգիայի, բնական գազի ոռոգման, ջրի սակագնի մասնակի փոխհատուցմանը։ Հիմնականում փոխհատուցվում են գազի գնի 50%-ը, էլեկտրաէներգիայի 50%-ը,
ռոռոկման ջուրը ամբողջովին դասագրքերը 50%-ով զեղչվում են։ Իշխանական պատգամավորներն ասում են, որ սահմանամերձ գյուղերին վերաբերող որոշումները կայացվում են իրավիճակային փոփոխությունները հաշվի առնելով։ Ամեն ինչ արվելու է, որ սահմանամերձ համայնքներից բնակչությունը չհեռանա։ Բնակարանաշինության ծրագիր ենք նախատեսում, առաջիկայում պետք է քննարկումները սկսեն, ինչպիսի հնարավորություններ տրվի, որպեսզի երիտասարդ ընտանիքները կարողանան սահմանամերձ բնակավայրում արտոնյալ հնարավորություններով տուն ձեռք բերել։ Ընդդիմադիրները այլ գնահատական են տալիս սահմանամերձ համայնքներում իրականացվող ծրագրերին։ Մեկ բառով անարդյունավետ, եւ խնդիրները ոչ ծավալով գնահատված չեն, գույքագրված չեն։ Մեկ, երկրորդը, համակարգված եւ ինտեգրված այդ մոտեցումը աջակցության չկա, որ այդ խնդիրները լուծվեն, չկա համապատասխան նաև ժամանակացույցը եւ պատասխանատուները, եւ վերջապես նաեւ չի իրականացվում ազդեցություն գնահատում։ Որպեսի մարդկանց կյանքում, կենցաղում էական փոփոխություններ լինի, իհարկե դրա համար մեծ ժամանակ է պետք, որտեղ այս օգնությունները, խնդիրների լուծումը դեռևս չի նշանակում, որ նոր խնդիրներ չեն առաջանալու կամ չեն առաջանում։ Ի դեպ, կառավարությունը տարեսկզբին նոր որոշում է ընդունել Հայաստանի Հանրապետության սահմանամերձ բնակավայրերում սուբվենցիոն ծրագրերի իրականացման վերաբերյալ։ Առաջարկվել է առանձին սահմանել սահմանամերձ բնակավայրերում պետբյուջեի համաֆինանսավորման չափերը եւ ըստ այդմ հստակեցնել ոլորտային առաջնահերթությունները։ Դավիթ Լևոնյան, Արման Խալացյան, Ռեգիոն 5+։Չհեռանալով հայ-ադրբեջանական սահմանագոտուց այցելենք Տավուշի մարզի հյուսիսարևելքում հայ-ադրբեջանական շփման գծի անմիջական հարևանությամբ գտնվող Ոսկեպար համայնք։ Բնակավայրը գտնվում է Իջևան-Նոյեմբերյան ավտոմոբիլային ճանապարհին։ Գյուղը հակառակորդ է միշտ թիրախում պահել։ Ոսկեպարի սահմանապահները ամուր կարճած են իրենց բնորանին, զբաղվում են հիմնականում անասնապահությամբ։ Երիտասարդներն այստեղ իրենց տեղը չեն գտնում։ Դա է պատճառը, որ հատկապես սահմանապահ բնակավայրերը ծերանում են։ Ուտսուն մեկամյա Խաչիկ Բեգլարյանը իր հայրենի բնորան Ոսկեպարից բացակայել է միայն խորհրդային բանակում ծառայելու ընթացքում։ Իր կյանքը չի պատկերացնում հայրենիքից դուրս, հակառակորդի այսքան մոտ դինելն էլ չի անհանգստացնում։ Մենք չենք վախում, մեծերս, և երեխեքն էլ չեն վախում։ Կրակոցները դե եղել է, բայց ես ինչքան վախտա չկա։ Արցախյան պատերազմի մասնակից է, հիշում է, կար ժամանակ, երբ հակառակորդի հետ հարևանություն էին անում։ Ամեն գյուղում ունեցել եմ մի ծանոթ, երկու ծանոթ, երեք ծանոթ, հարսանիք էր, հերիտանիք էր, լուսողանցից, եթե դժվախտ բան էր, էլի գնին, ցավակցեին։ Սակայն 1988 թվականից կապն ընդհատվել է։ Շատ էին նեղացնում մեզ, ստիպված դուրս եկանք, ասենք կամ մահ, կամ ազատություն։ Դեմ ես 30 տարին ազատության մեջ ենք եղել, բայց էլի մենք գիտենք, որ մի օր գալու է։ Դրանից հետո սկսվեց պայքարը, որը վերածվեց գոյության կռվի։ Անասունը բեր մեն արածացնում մեր հողի գրաղին, հանդապահ ունենք մի հատ ճիպոտով, բոլորին քշեր, եթե պայքար ենք, էլի մի բանի կհասնենք։ Որպես Տավուշի մարզի Ոսկեպար համայնքի տարեց բնակիչ, հստակ հիշում է հայրենի գյուղի սահմանները, որոնք տարիների ընթացքում զգալի փոքրացել են։ Վանք ունենք 7-րդ դարի, վանքը, եկելա մի մետրի վրա սահմանանումա, եկել եք մեր տեղը տները շինել, մեկն էլ ասմա, թե հա ինչ կա, տունը էլ շինել են, այն մարդ, մետրը մետրը էսուր ենք կինեն։ Հայաստանի տերիտորիա ունեն, մենք էլ նաս տերիտորիայում ունենք։ Հիմա եթե կա ժամանակը, կասեն թե այն փոխանակ են նրա հետ, այն էլ նրա հետ, մենք համաձայն կլենք, բայց նրանք ես չգիտեմ, համաձայն կլեն թե չէ։ Գյուղում հիմնականում զբաղվում են անասնապահությամբ, բայց դա էլ իր խնդիրներն ունի, չնայած ոսկեպարցիները գտել են լուծման իրենց տարբերակը։ Ես կողմի վերին, այն կողմի վրա, ոչ թե սահմանի վրա, ես սահմանի վրա, այն կատան պայքել է,
4 կողը ինձ այն ծապայտել։ Աշխատանք չգա, երիտասարդ են ասնս ամուսնացի, ասմ են չեմ կարան պահան, երեխին էլ պերեմ ոնց պահան։ Չնայած որպես սահմանամերձ գյուղ կառավարության կողմից էլ հատուկ ուշադրություն չկա, բայց ոսկեպարծիները շարունակում են ապրել ու արարել, անտեսելով դժվարությունն ու հակառակորդի մոտ լինելը։ Մարինա Անդրեասյան, Արմեն Հարությունյան, Ռեգիոն 5+. Հայ-թուրքական սահմանի ամենամոտ գյուղերից մեկը Արմավիրի մարզում է, Բագարանն է։ Ի տարբերություն հայ-ադրբեջանական սահմանամերձ շրջանների անվտանգության առումով հայ-թուրքական սահմանամերձ շրջանների բնակավայրերում վիճակն անհամեմատ հանգիստ է, սակայն այս համայնքներին էլ միավորում են բազմաթիվ այլ խնդիրներ, օրինակ խմելու ջրի։ Բագարանն ունի 700 բնակիչ, սահմանապակ գյուղը 60-ականներից խմելու ջուր չունի։ Բագարանն է հայ-թուրքական սահմանին ամենամոտ գյուղերից մեկը։ Հրաչ Գալոյանի այգին ավարտվում է սահմանագծին։ Ոչ հեռվում տեսանելի գյուղը թուրքական է։ Հրաչն ասում է, ընդամենը 100 մետր է բաժանում երկու գյուղերը միմյանցից։ Այս փաստը բագարանցիներին բոլորովին չի անհանգստացնում։ Գալոյանը 65 տարեկան է, ծնվել է Բագարանում, երբևէ գյուղը լքելու մտադրություն չի ունեցել։ Այստեղ բոլորը սահմանապահ են։ Դեռ տեղերը գիտեք ինչ կա, ինչ կա։ Սահմանին մոտ ու հեռու լինելը գյուղացիների համար խնդիր չէ, նրանց օրակարգում եղել և մնում է խմելու ջուրը։ 50 տարի է Բագարանցու ծորակից ջուր չի հոսել։ Չռիկը Բագարանի միակ աղբյուրը չէ, կա նաև Գորտի աղբյուրը։ Գյուղացիներն ասում են, խմելու ջուրը Գորտի աղբյուրից են բերում։ Աղբյուրները գյուղամիջից մոտ 1.5 կիլոմետր հեռավորության վրա են գտնվում։ Բագարանցիները ոչ վաղ անցյալում աղբյուրից ջուրը տուն էին տեղափոխում ղանթարներով, որական 10-ից 15 անգամ անցնում էին նույն ճանապարհը։ Ջուրը կուտակում էին հիմնականում կանայք։ Ժամանակները փոխվել են, ջուրը տեղափոխելու ձևը նույնպես, հիմա գյուղացիները ավտոմեքենաներով են ջուրը տուն հասցնում։ Գորս փոյնել եմ կերի։ Մերս կերը մեր, յա հետ չի ես։ Արփա Գեդից Ախուրյան։ Թորնիկ Ղազարյանը Բագարանի նախկին գյուղապետն է, պաշտոնավարել է մինչև 2008 թվականը։ Աշխատանքային տարիներին փորձել է խմելու ջրի ցանց կառուցել, բայց համայնքի բյուջեն այդ հնարավորությունը չի ունեցել։ Գյուղացիները ջուրը կուտակելու նոր ձև են գտել, ոռոգման մայր ջրատարը այլընտրանքային աղբյուր են դարձրել։ Ջրատարից խողովակներով ջուրը գյուղի կենտրոնն են իջեցրել։ Եկավ ջուրերը Ախուրյան Գեդից, մեր ոռոգման ցանցը հիգտահոս գալիս է, գնում է հարևան Երևանդաշատ գյուղ, փոքր չափողքի չափով թողնում ենք, որ մարդիկ օգտվեն։ Մի անգամից խողովակաշարը բացում եմ, լսում եմ, նույնիսկ հավաքում եմ, հիմա մարդիկ որ կարի հանդեսեք ոնց են տանում։ Հրաչ նորական 500 լիտր ջուր է օգտագործում, կենդանիների և կենցաղային նպատակներով օգտագործում են ոռոգման ջուրը խմելու համար աղբյուրինը։ Ես եմ եսօր կտանիմ, երկու օր չեմ տանի։ Ով իշկան շատ անասուն ունի, շատ պետք էր, քիչ ունին, քիչ պկերեն, հետ չունին, հետ չեն կերեն։ Բագարանը գտնվում է Բաղրամյան խոշորացված համայնքի կազմում, համայնքի նորընտիր ղեկավարը ծանոթ է նրանց խնդիրներին, ասում է, առաջինը Բագարանցու խմելու ջրի հարցն է լուծելու։ Կարունը մի քիչ եղանակները տականալուն պես աշխատանքները պետք որ սկսվի, արդեն ներկայացրել ենք մարզպետարան, մարզպետարանը կառավարություն։ Գյուղը նաև գազաֆիկացված չէ։ Մարզկենտրոն Արմավիրից մոտ 54 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Բագարանում հանրային տրանսպորտ չի գործում։ Համայնքի ղեկավար Շանթ Արաքելյանն ասում է, որ գազաֆիկացման և միջհամայնքային երթուղին շահագործելու համար լուծումներ է փնտրում։ Անժելա Ստեփանյան, Դավիթ Գրիգորյան, Ռեգիոն 5+. Հասկանալու համար, թե որքան են սրված սահմանամերձ համայնքների խնդիրները, բավական է մտնել դպրոց։ Ամասիայի նախկին տարածաշրջանի որոշ բնակավայրերում գտնվող դպրոցներում, այդ թվում սահմանամերձ, սովորում են Հայաստանի, այսպես ասած, ամենաթանկարժեք աշակերտները։ Սահմանամերձ ձարի շատ և ծորակերտ գյուղերում հնգական աշակերտ է սովորում։ Ալվար գյուղը ունի ընդամենը 7 աշակերտ։ Բնակավայրեր կան, որոնք առհասարակ դպրոց չունեն։ Գալայի նկարահանող խումբը մեկնել է Շիրակի մարզի հյուսիսի ամենահեռավոր գյուղ Շաղիկ։ Շաղիկը մոտ 30 մշտական բնակիչ ունի, գյուղում դպրոցը փակման վտանգի առաջ է։ Ես
Ուղևորվում ենք Շարիկ, Հայաստանի ամենահեռավոր գյուղերից մեկը, որտեղ ամենահուսալի փոխադրամիջոցը ձիերն են, ավելի հուսալի, քան ամենագնացը։ Շարիկում 7-8 ամիս ծմեր է, ճանապարհները շատ անգամ անանցանելի։ Մի քանի օր տևած բուքը վերջապես դադարեց և մեր մեքենան կարողացավ գյուղ հասնել։ Մեզ դիմավորում են այստեղ մնացած 7 ընտանիքները, սահմանային գյուղը պահողները, մյուսները վաղուց են լքել բնակավայրը հեռանկար չտեսնելով։ Առաջի տունը ապրող չկա, երկրորդը դադար կա, գնացել են Ռուսաստան։ Արջիպես յուղը կուտակում ենք մեր վրա, լուցկուց հետ առնում են, են ամենանրաժեշտ թելասեղից հետ վերջացրած, աշունն առնում ենք, որ մինչև գարուն քաղաք երթալու կարիք չլինի։ Բարի, մենք տնական հաց կեպենք, խանութներ շատ քիչ կօգտվենք։ Գյուղը սահմանակից է միանգամից երկու պետության, իմ աջ կողմում Թուրքիան է, թիկունքում Վրաստանը։ Շաղիկում ոչ խանութ կա, ոչ մանկապարտեզ, գազաֆիկացված չէ, չի գործում անգամ հանրային տրանսպորտը։ Ես 12 տարեկան եմ, հիմա Մեդմոնա, Իրան Սյուզիա 10 տարեկան, Իրան Հասմիկա 14 տարեկան։ Այդ դու 10 ընկերներ ունես։ Այո։ Ովքեր են։ Իմ քույրիկները։ Դպրոցի 3 աշակերտները նույն ընտանիքի 3 երեխաներն են։ Մի քանի ամիս առաջ են գյուղ տեղափոխվել Տավուշի մարզից։ Նրանց մուտքը գյուղ շատ բան է փոխել, վերաբացվել է փակ դպրոցը։ Նախորդ տարիներին Շաղիկի դպրոցն ընդամենը 1 աշակերտ ուներ։ Ճիշտ ասած չէին ուզում բացեին երևի դպրոցը, ինչի համար ես չգիտեմ, գառնարիչ էին ուղարկում, բայց ծնողները բողոքեցին, որ հեշտ չի աղջիկ երեխաներ փոթորկին, այս ձնին, այս սառնամանիքին ոտքով գնալու գալ։ Էդմոնը, Սյուզին և Հասմիկը Հայաստանի ամենաթանկարժեք աշակերտներից են, նրանց ուսումն ապահովելու համար պետ բյուջեից տարեկան մոտ 8 միլիոն դրամ է հատկացվում դպրոցին, դասավանդող միակ ուսուցչուհին Մարգարիտ Բեգինյանն է։ Բոլորը ես եմ, այո, դասացուցակը բացում եմ, դեմս դրած առաջի ժամից, մինչև վերջի ժամը, երբ կվերջացնեմ, աստված գիտի։ Դպրոցն առաջիկայում էլ առաջին դասարանցի չի ունենա, դատարկվող գյուղում պետական աջակցության ծրագրեր չկան, արտաքին աշխարհից մեկուսացումը մեկ առավելություն ունի, կորոնավիրուսը գյուղ չի ներթափանցել, ասում է բուժքույրը, ով աչքի լույսի պես է պահում առաջին անհրաժեշտության դեղորայքը, նա մեկ լավ լուր ունի, գյուղում հղի կին կա, և բոլորը հույսով սպասում են, որ նա Շաղիկից չհեռանա, նորածինը մեծանա այստեղ և դպրոցը աշակերտ ունենա։ Կարինե Կազարովը, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+։ Այս շաբաթ նախատեսել ենք այսքանը, հետևեք Ռեգիոն 5+-ի թողարկումներին։ Հաջորդ շաբաթ մեր դիտակետում են լինելու Հայաստանի մի քանի համայնքներ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններից հետո։ Այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք։